Kahramana girdi. Armin sarmış o bardaşlarını. Yok kapat. Karaki Kahramana grok, kentam çana rok, lapat sarada. Adı çan medalo. Yefsa yekort ne, vorok. Artsakhi Hanrapetutyan nakhagahi Hramanakiri patyavartelu masin. Artsakhi Hanrapetutyan pashpanutyan banaki 45.77 զորամասի զին ծառայով հայաստանի շարքային Արմեն Սարմինի Բաղդասարյանի հետ մահու պատկերված մարտական շնորհակալություն հայտնել այս խաչքարի կապակցությամբ, որտեղ այս խաչքարը մեր ապրելու, մեր Արցախում գոյատևելու, պայքարելու խորհրդանիշն է։ Սա մեր առաջին հուշակոթողներից է ուղված մեր վերջին արցախյան պատերազմին, և սա նույնպես եմ ուզում նշել, սա մեր ապրելու, արարելու, պայքարելու և հաղթելու մեր խորհրդանիշն է լինելու։ Շնորհակալ եմ ձեզ և խոնարհում եմ։ Բոլորից, բոլոր ներկաներից, հարգելի ներկաներ